Վերջերս տեղի ունեցել իմ քայլական պատգամավոր Հայկ Սարգսյանի նշանադրությունը։ Հայկի սիրելին հայրապետյաններ եղբայրներից մեկի թոռնուհի Օլյա Հայրապետյանն է։ Աղջիկը Instagram-յան էջում չնայած Հայկի հետ որևէ հրապարակում չկա, բայց նրա լուսանկարները արդեն տարածվել են համացանցում։ Օլյան վերջերս աղջիկնիկ էր կազմակերպել հրավիրելով մտերիմ ընկերուհիներին, ենթադրվում է, որ մոտ օրերս տեղի կունենա զույգի ամուսնությունը։